Բարև բոլորին, օրվա խորհուրդն է վեդայական աստղաբանությամբ բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը սովորաբար լինում են մեկնաբանության բաժնում նաև էկրանի վրա։ Հարգելի խոյեր, ձեր կենսունակությունը մի փոքր կաղացած է լինել։ Նաև ուշադրություն դարձրեք ձեր մարսողական համակարգին։ Նաև դա կարող է կապված լինել հենց նյարդային լարվածության կամ յուղոտ և տապակած սննդի հետևանքով։ Նաև որվա ընթացքում չմտածված ծախսեր մի արեք։ Կենտրոնացած կլինեք մեկ գործի վրա, որպեսզի ստանաք ճիշտ արդյունք։ Եվ այն ծրագրերը, որոնք վաղուց արդեն ուշացած էին ձեզ մոտ, դրանք փորձեք ավարտել։ Օրվա ձեր հաջողագույնը դա մագենտան է, և ամենահաջող ժամը դա ժամը 10-ից մինչև 11:00-ն է։ Տղամարդկանց համար այսօր կենտրոնանաք միայն ձեզ վրա։ Եթե հետաքրքրված չլինեք ուրիշ մարդկանցով, ապա իրենց բացարձակ ուշադրություն չեք դարձնի։ Ոմանք նաև ստիպված պետք է լինեն վճարել օրինագծեր և նույնիսկ տոկոսներով։ Կանանց համար պետք է այսօր հանգստանաք և ժամանակը տրամադրեք նաև ձեզ։ Այցելեք կոսմետոլոգի մոտ, նաև գնացեք ինչ-որ սանրվածք փոխեք։ Օրվա ընթացքում որևիցե հետաքրքիր գործ կարող է առաջ գալ, որ բոլոր գործերեք թողնեք և կանցնեք դրան։ Եվ ուշադիր եղեք, ձեր ծախսերին կարող են այսօր հեշտությամբ ձեզ խաբել։ Սիրային առումով որևիցե նվեր կարող եք անել ձեր զուգընկերոջը։ Բավականին շատ տրամադրություն կունենաք, բարձր կլինի ձեր տրամադրությունը։ Ոմանք կարող ես գան, որ իրենց զուգընկերոջ հետ հարաբերությունները կարծես կանգնած են կամ հետ են գնում։ Ովքեր որ կոնֆլիկտներ ունեին, ապա մոտ ապագայում ամեն ինչ կբարելավի։ Միանգամից շատ արագ եզրակացություն մի արեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով բավականին շատ էներգիա կունենաք, բաց մի թողեք այդ հնարավորությունը և օգտվեք այդ դրանից, որպեսզի հարստանաք։ Արեք նրանք այն բաները, այն խնդիրները, որոնք որ նախկինում չեք կարողանում լուծել։ Ձեզ հաջողություն է սպասվում օտար երկրյա գործընկերների հետ բանակցություններում և նաև եթե երկար ճանապարհորդություն պետք է գնաք։ Եվ գործընկերների հետ ավելի հանդուրժող եղեք շփվելիս, նաև մի քննադատեք իրենց։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք, որպեսզի չհիվանդանաք, որովհետև հավանականությունը շատ մեծ է։ Հարգելի ցուլեր, խուսափեք մարդկանց մեծ կուտակումներից, որովհետև կարող են գողություններ լինել։ Եղեք շատ զգույշ և ուշադիր։ Ձեր տնօրինությունը կնկատի ձեր աշխատասիրությունը, նաև բծախնդրությունը ձեր գործունեության մեջ, և ձեզ շատ կարևոր գործեր կարող է հանձնարարել, որոնք որ դուք կարող եք հաջողությամբ անցնել։ Երեկոյան փորձեք հանգստանալ և ռոմանտիկ երեկո պատրաստեք։ Լուսնի դիրքը ձեզ կբերի մեծ հաջողություն նաև հարստություն։ Օրվա ավարտին արդեն կզգաք, որ ամեն ինչ արել եք։ Հնարավոր է մի փոքր վրդովեք, բայց ավելի լավ է, որ ձեզ պահեք սառնասիրտ, քանի որ զայրույթը կարող է կործանել ձեզ, նաև կարող է խանգարել ձեր գործին։ Օրվա ընթացքում կարող եք կրել մուգ մոխրագույն երանգը տրամադրություն բարձրացնելու համար։ Եվ կարևոր աշխատանքները կատարեք ժամը 15-ից մինչև 16:00-ն։ Տղամարդկանց համար մի փորձեք շտապել և փորձել անել ամեն ինչ միանգամից։ Եթե ձեզ օգնություն կառաջարկեն, ապա մի մերժեք իրենց։ Չափազանց շատ գործեր մի վերցեք, որովհետև կարող է դա բացասաբար ազդել ձեր տրամադրության վրա։ Եվ փորձեք վերահսկել ձեզ և չվիրավորել ձեր սիրելիներին։ Անձնական հարաբերություններում հնարավոր են հաճելի փոփոխություններ։ Կանանց համար բարենպաստ օր է սպասվում բոլոր խնդիրները լուծելու և գործերը հարթելու համար։ Օրվա ընթացքում կլինեն հաճելի պահեր, նոր ծանոթություններ, այցելություններ, գեղեցկության սրահ կամ նաև գնումներ։ Այսօր զվարճացեք, ռոմանտիկ ժամադրության նաև կարող եք գնալ։ Եվ մեկուսացեք թունավոր մարդկանցից, նրանք կարող են խլել ձեր էներգիան և փչացնել ձեր տրամադրությունը։ Սիրային հարցերում, եթե վրդովված կլինեք, ապա ուշադիր եղեք, որպեսզի նաև չվիրավորեք ձեր սիրելիին։ Բավականին շատ ժամանակ անցկացնեք հեռախոսով նաև խոսելիս, նաև սոցցանցերում, նաև սիրելիի հետ շատ կխոսեք հեռախոսով այսօր։ Ոմանք նաև բավականին շատ հաղորդագրություններ կգրեն միմյանց։ Որոշ ցուլեր հնարավոր է, որ աշխատանքից ազատվելու ինչ-որ հնարավորություն կա, կամ կարող են ազատել ձեզ, բայց մի հուսահատվեք, կունենաք բավականին նոր և անսովոր առաջարկներ։
Միայն երկար ժամանակ կարող է դատևել, մինչև նոր գործընկեր նաև գտնեք, եթե ինչ-որ մի հարցեր կան։ Այդ առաջարկները կարող են ձեզ շփոթեցնել սկզբում, բայց հետո ամեն ինչ լավ կլինի։ Ինչպես որ ասում են, հաջողության ճանապարհը փշոտ է, պետք է անցնեք։ Պետք է հիշեք, որ ժամանակավոր անհաջողությունները չպետք է փչացնեն ձեր ծրագիրը։ Եղեք համարձակ և ամեն ինչ կստացվի։ Ոմանք կարող են հավելյալ վճար ստանալ նաև իրենց աշխատավայրում քրտնաջան աշխատանքի համար։ Ոմանք նաև կարող են նոր պաշտոն ունենան, որը որ ավելի շատ ձեզ կսկսեն հարգել և այլն։ Եթե տանը ավելանում են ձեր ծախսերը, դրանք ձեզ չեն անհանգստացնում, որովհետև նաև եկամուտները ձեր քիչ-քիչ մեծանում է։ Նաև կունենաք փոքր շահույթներ, եթե անգամ կորուստներել ունենաք, այդքան էլ մի մտածեք դրա մասին։ Դրանք շատ չնչին կլինեն։ Մի քիչ հետ գցեք գումար նաև, ուղղակի հետ գցեք։ Եթե զգում եք, որ առողջության հետ կապված որևիցե խնդիր կան կամ այդ խնդրի արմատը դեռ չեք գտել, ապա լավ կլինի, որ դիմեք որակյալ մասնագետի։ Այն ինչ որ գնում եք դեղեր առանց դեղատոմսի, դա կարող է ավելի շատ բարդացնել ձեր հիվանդությունը։ Փորձեք հենց արմատախիլ անել, հենց ձեր հիվանդության աղբյուրը։ Հարգելի եկվորյակներ, առավոտյան բավականին լավ կանցնի օրվա ընթացքը, բայց երկրորդ կեսին կարծես թե ինչ-որ նոր հանգամանքներ են ի հայտ գալիս, որոնք որ կխանգարեն ձեր ծրագրերի իրականացմանը։ Մի էլ փորձեք դրանք հաղթահարել, ձեր փորձերը ոնց որ անիմաստ են, բայց մի տխրեք, դեռ արժեքավոր փորձեր շատ ձեռք կբերեք։ Ոմանք նաև կարող են տեսնել իրենց պլանների արդյունքները, որոնք որ արդեն իսկ վաղուց կատարել էիք։ Կարող եք այսօր կրել մուգ կանաչ երանգը, իսկ ժամը դա առավոտյան 11-ից մինչև 12-ն է։ Տղամարդկանց համար այսօր բարձր կլինի ձեր արդարության զգացումը և ցանկացած անճշտություն կընկալեք որպես բողոք։ Սովորեք լինել ավելի հանգիստ և դիվանագետ։ Այլապես կստեղծեք ձեզ համար թշնամիներ։ Ոմանք կարող է ստիպված լինեն փոխել իրենց աշխատանքը և շատ հիասթափություններ կարող եք ապրել, որոնք որ հետ կթողեն ձեր կյանքում։ Որ մի քիչ ճկուն լինեք, այդ ամենի միջով հեշտ կանցնեք։ Կանանց համար մի լսեք ուրիշների խորհուրդները, հատկապես բուժման հետ կապված, և ինքնուրույն սկսեք ձեզ բուժել։ Եթե ինչ-որ բուժում եք հիմա անցնում, մի փոխեք դրա ընթացքը, նոր դեղամիջոցներ մի խմեք, պետք է այն անել այն, ինչ որ արդեն իսկ անում եք, խմեք և օգտագործեք այն, ինչ որ անում եք։ Մտածեք ձեր առողջության մասին և զգուշ եղեք։ Եթե նման ուրիշներին լսեք և այդպես անեք, կարող է վատանալ ձեր առողջական վիճակը։ Եվ հնարավոր են թունավորումներ և ալերգիկ ռեակցիաներ։ Խուսափեք նաև մարդաշատ վայրերից և կոնֆլիկտներից։ Սիրային հարցերում կարծես թե վերջերս ավելի շատ եք ուշադրություն դարձնում ձեր աշխատանքին և ձեր հարաբերությունները մենակ եք թողել։ Եվ դա էլ հենց կարող է ձեր վեճերի պատճառը դառնալ։ Զբաղվեք ձեր անձնական կյանքով, այնպես չի, որ ինչ-որ ձեր գործերում կարող եք շատ-շատ մեծ ձեռքբերումների հասնել։ Դրա համար ավելի լավ է զբաղվեք ձեր անձնական կյանքով։ Եթե վիճված եք, ապա վերցրեք ամեն ինչ, այդ նախաձեռնությունը ձեր ձեռքը և կատարեք առաջին քայլը դեպի հաշտեցում։ Ովքեր նոր են սկսել շփվել, արդեն, այսինքն որոշ ժամանակ է, ապա դուք ձեր հարաբերությունները կտեղափոխեք հաջորդ մակարդակ։ Ոմանք միայնակ են, բայց կա ինչ-որ մեկը, ով որ ուշադրություն է դարձնում ձեզ և դուք իրեն։ Հնարավոր է, որ ձեզ ժամադրեն, նաև հենց ինքը։ Աշխատանքի հարցում մի քիչ դժվարություններով լիոր է սպասվում, խոշոր բացահայտումներ կարող են լինել, լուրջ սկանդալներ և վեճեր կարող են հանգեցնել դրանք, որոշ մարդկանց կարող են պաշտոնանկություն անել։ Դուք եղեք մեկ այլ անկյունում, որ դա ձեզ չհասնի։ Եվ փնտրեք թերություններ ձեր աշխատանքում, աշխատեք ձեր սխալների վրա։ Օգնեք նաև ձեր գործընկերներին։ Եվ անհարկի ծախսեր այսօր մի կատարեք, մոտ ժամանակում կարող է ձեզ գումար հարկավոր լինել։ Որքան ավելանում է ձեր եկամուտները, այնքան դուք հենց ծախսում եք ձեր, ծախսերն էլ են բավականին շատանում։ Առողջության համար բավականին լարված կլինեք, նաև կարող եք հոգնած ձեզ զգալ։ Երկար ժամանակ է վերջերս կարող եք, շատ եք երկար աշխատում և դա կարող է վնասել ձեր առողջությանը։ Նաև ովքեր որ սովորում են, մի շեղվեք, երբ որ սովորում եք,
Քանի որ եւ ինչքան շուտ ավարտեք, այնքան ավելի շուտ կքնեք, որովհետեւ քնի պակաս էլ կարծես թե կա։ Հարգելի խեցգետիններ, ինչ էլ որ դուք այսօր ձեռնարկեք, ամենուր ամեն ինչը հեշտությամբ կհաջողվի։ Օրվա ընթացքում կարող են ձեզանից օգնություն խնդրել։ Մի հրաժարվեք։ Երեկոյան ոմանք կարող են գնալ մետաքրքիր ցուցահանդեսի նաև համերգի, որին շատ էիք երազել ներկա գտնվել։ Եվ ռոմանտիկ հարաբերություններում ձեզ հաջողություն է սպասվում։ Եվ ձեր ուժն ու կամքը կօգնեն ձեզ հաղթահարել ցանկացած դժվար խնդիր։ Այսօրվա ձեր հաջողագույնը դա փիրուզագույնն է, իսկ ժամը 12:00-ից մինչև 14:30 րոպեն։ Տղամարդկանց համար կարծես թե աշխատավայրում խնդիրներ կան, նաև ղեկավարության և անձնակազմի հետ հարաբերությունները կոնֆլիկտի եզրին են։ Ձեր էմոցիաները զսպեք։ Կանանց համար անպայման ուշադրիր եղեք, ստուգեք ձեր բոլոր տեղեկությունները, այն ինչ որ ստացել եք կամ նոր կստանաք։ Եվ ինչ կուտակված աղբ ունեք ձեր շրջապատում, այսօր դրանցից ազատվեք, հին իրեր և այլն։ Կատարեք ընդհանուր մաքրում ձեր տանը, վերադասավորեք նաև կահույքը, լվացեք բոլոր պատուհանները։ Ինգիտեք, հատուկ օրեր կան դրանց համար և հենց էներգիան շատ գալիս է ձեր տուն, դրական էներգիա է գալիս պատուհաններից։ Մի երեկոն անցկացրեք ձեր ընտանիքի հետ և պատրաստեք տոնական ընթրիք։ Սիրային հարցերում ոմանք դեռ կարծես թե փնտրում են իրենց երկրորդ կեսին։ Այդ հարցում կարող է ձեզ օգնել ձեր վաղեմի ծանոթը, ով կարող է շատ հանկարծակի հիշեցնի իր մասին։ Մի քիչ ուշադիր եղեք և հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Եվ շատ եք զբաղված այլ հարցերով և ձեր անձնական կյանքի ժամանակ այդքան չունեք։ Ասացեք ձեր կողքի մարդկանց, թե որքան եք դուք իրենց գնահատում։ Աշխատանքում դուք ձեր գործն անում եք բարեխղճորեն և նաև ազնիվ։ Դուք հենց դրա շնորհիվ էլ կարող եք հասնել հաջողության ձեր կարիերայում։ Մոտ ապագայում ձեր ֆինանսական վիճակը զգալիորեն կբարելավի։ Ոմանք նաև կարող է բոնուսներ ստանան։ Եվ եթե կարող եք ինչ-որ չնչին հատված գումարի նվիրատվություն արեք։ Առողջության հետ կապված մի փոքր այստեղ ստրեսն է։ Ստրեսի հետևանքով կարող է աննշան հիվանդություններ լինել, որն է կարող է անհանգստացնել ձեզ։ Ուղեք ձեզ ավելի շատ դրական էմոցիաներով, դրական մտածեք և շատ մի անհանգստացեք։ Հարգելի առուցներ, օրվա ընթացքում կարող է ձեզ թվալ, թե ամբողջ աշխարհը դեմ է ձեզ և ձեր ծրագրերին։ Պետք է պաշտպանեք ձեր շահերը առհասարակ։ Եվ որքան զսպված լինեք և ինքնավստահ, այնքան կարող եք հաղթահարել բոլոր դժվարությունները։ Խուսափեք նաև ալկոհոլ օգտագործելուց, կարող են լինել ընտանեկան որևիցե տոներ, միջոցառումներ, որոնք որ ստիպված լինեք ալկոհոլ օգտագործել, նաև ընկերական հավաքույտներից, նաև կորպորատիվ միջոցառումների ժամանակ։ Փորձեք թեկուզ քիչ օգտագործել։ Եվ խոսելուց առաջ անպայման երկար մտածեք, կարող են ինչ-որ սխալ բաներ ասեք, հետո զղջակ։ Այսօր խուսափեք դեղին գույն կրելուց, մնացած գույները կարող եք կրել և բարենպաստ ժամը 11-ից մինչև 12:00-ն է։ Տղամարդկանց համար չպետք է խոստումներ տաք այսօր, քանի որ կարող է դրանք չկարողանաք կատարել։ Եվ միգուցե հիասթափեցնեք այն մարդում, ում որ խոստացել եք։ Փորձեք ավելի զգույշ լինել կարևոր փաստաթղթեր ստորագրելիս և նաև նյութական ակտիվների հետ աշխատելիս, նաև կա խաբեություն լուրջ սխալների և մեծ ֆինանսական կորուստների վտանգ։ Կանանց համար այսօր ժամանակն է, որպեսզի հանգստանաք կամ տրամադրեք ձեզ ավելի զվարճալի բաների։ Գնացեք ռեստորան, լավ ժամանակ անցկացրեք ձեր ընկերների հետ։ Նոր և շատ հետաքրքիր ծանոթություններ կարող եք ունենալ, նաև ոմանք կարող են հանդիպել իրենց սիրում։ Այն մարդկանց ուշադրություն դարձրեք, ում որ պատահական եք հանդիպում, կամ իբր պատահականելի տեսակ իրար, ինչպես որ ասում են, ցույց տվեք ձեր հմայքը ձեր ամբողջ փայլով։ Սիրային հարցերում կարծես թե վերջերս ոմանք ինչ-որ սխալ բաներ կան, սիրային ձախողումներ կարող է ունեցած լինեք, դրա պատճառով էլ նախ շատ եք անհանգստացել, երկրորդն էլ հիմա էլ կարծես չեք թողնում մոտ կամ փակել եք ձեր աուրան, հիմա արդեն ձեր աուրան արդեն բոլորին կերևա և դուք բոլորին տեսանելի կլինեք։ Ովքեր ընտանիքին ամեն ինչ նորմալ է, խաղաղան, ներդաշնակ է։ Աշխատանքում բավականին շատ նախանձողներ ունեք, նաև չարագործներ։
Դրա համար շատ ժամանակ խոչընդոտներ են առաջանում ձեր բոլոր ծրագրերի իրականացման ժամանակ։ Մի քիչ հանգստություն պահպանեք, ամեն ինչ հետո դրական լուծում կստանա։ Եվ շուտով ձեզ լուրջ փոփոխություններ են սպասվում։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա ձեր բիզնեսը բարգավաճում է։ Դրա հետ մեկտեղ նաև ավելանում է ձեր եկամուտը։ Ֆինանսապես ապահով կլինեք այս շրջանը։ Նաև հիանալի օրը, ովքեր որ պաշտոններ են զբաղեցնում։ Առողջության հետ կապված բավականին շատ եք աշխատում, պետք է հանգստացնեք ձեր մարմինը։ Ովքեր որ ինչ-որ հիվանդություններ ունեին, որոնք ֆիզիկական էին ավելի շատ, կկարողանաք լիովին ապաքինվել։ Հարգելի կույսեր, ձեզ բարենպաստ օր է սպասվում։ Սա հատկապես վերաբերվում այն արական սեռի ներկայացուցիչներին։ Եվ փորձեք ագրեսիվությունը այսօր բացառել։ Ոչինչ մի պլանավորեք այսօր, կարող են չիրականանալ։ Փորձեք բավարարվել նրանով, ինչ որ ձեզ կտա կյանքը։ Իսկ կանայք բավականին եռանդ կունենան նաև ուրախության առիթներ։ Ոմանց մոտ հնարավոր է աշխատավայրում անսպասելի փոփոխություններ տեղի ունենան, և ձեզ կթվա, որ ձեր շուրջ ամեն ինչ անհաջողությամբ է ավարտվում։ Պարզապես համբերատար եղեք և յուրաքանչյուր քայլ արեք մեկ առ մեկ, և ձեր այդ աշխատանքային տրամադրությունը մի տարեք տուն։ Ձեր բարենպաստ ժամը դա 15:00-ից մինչև 16:30-ն է, իսկ օրվա գույնը շագանակագույնն է։ Տղամարդկանց համար լավ կլինի, որ կարճատև ճամփորդության գնաք, և այնտեղ նոր տպավորություններով ետ կգաք, այնտեղ նաև նոր ծանոթություններ կունենաք, նոր ընկերություններ կստեղծեք ձեզ համար։ Բայց մի մոռացեք ձեր ընտանիքի մասին և ձեր տված խոստումների մասին։ Եվ վերահսկեք ձեր և բարեկեցությունը և նաև առողջությունը։ Կանանց համար, ովքեր որ վերջերս եք ծանոթացել, դա կարծես թե կարող է ոմանց մոտ ավարտվել դառը հիասթափությամբ և նաև ձեր սիրտը կոտրեն։ Օրը այնպես չի դասավորվում, ինչպես որ դուք էիք ուզում։ Հոգ տարեք ձեր հոգեվիճակի մասին։ Գնացեք մաքուր օդում զբոսնեք, ձեր ընկերների հետ հանդիպեք, զրուցեք։ Սիրային հարցերում լավոր է, որպեսի ուշադրություն դարձնեք ձեր սիրելին, նաև հոգատարություն ցույց տաք։ Գնեք փոքրիկ նվեր ձեր սիրելիի համար, նաև հետաքրքիր ընթրիկ պատրաստեք, ռոմանտիկ ժամադրության նման ինչ-որ մի բան պատրաստեք ձեր տանը։ Դա բավականին դրական ազդեցություն կունենա ձեր հարաբերությունների վրա։ Եթե դուք տաք նվեր, ապա հակառակ սեռը կրկին կտա։ Այսինքն չի ուշանել, այդ օրը չի տա։ Աշխատանքային հարցերում անբարենպաստ օր է ղեկավարության հետ շփվելու համար, բայց դա պատճառ չէ, որպեսզի հրաժարվեք ձեր ծրագրերից և ձեր որոշումներից։ Միգուցե իրենք դրանք չեն ընդունում, բայց մոտապակայում արդեն դուք կարող եք ապացուցել, որ դուք եք ճիշտ այդ հարցերում։ Հնարավոր է հանդիպեք 5 գործընկերների հետ, որոնց հետ կարող եք կրկին սկսել ձեր համագործակցությունը։ Բաց մի թողեք ձեր լրացուցիչ եկամուտ ստանալու հնարավորությունը։ Վերջերս շատ եք անհանգստանում ձեր ֆինանսական վիճակով, ինչ էլ որ դուք կորցրել եք ֆինանսները, դրանք անպայման ետ կգան։ Միայն մի փոքր կարող է ավելի երկար տևել դա։ Առողջության հետ կապված խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի կշարքներ, մի քիչ անբարենպաստ օր է ձեզ համար, ուշադիր եղեք կոնֆլիկտներ չլինեն, հատկապես ընտանիքում։ Մի քիչ այդ հեգնական ծաղրանքը, նաև կոպիտ վերաբերմունքը, դա պետք է չանեք, հա, զերծ մնացեք դրանից։ Հետո արդեն մեծ ջանք պետք է օգտագործեք, որպեսզի ներողություն խնդրեք, զսպեք ձեր էմոցիաները։ Նաև շատերի համար լավ ժամանակ է, որպեսզի կյանքը տոնեք, կյանքի մասին մտածեք, ուրախանաք, զվարճանաք։ Ուսանողները կարող են հանգստանալ իրենց համար, խաղաղվել։ Գնացեք ընկերների հետ մի բաժակ սուրճ խմեք, առևտրի կենտրոններով զբոսնեք։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա երեկոյան 18-ից մինչև 19:00-ն է և կարող եք գրել կանաչ երանգը։ Տղամարդկանց համար լավ կլինի, որ մեկ օր հանգիստ վերցնեք, որովհետև բարդ խնդիրները դժվարանում եք արդեն լուծել։ Եվ եթե ինչ-որ գումար եք կուտակել, ապա մտածեք, թե ինչի մեջ կարող եք այն ներդնել, թեկուզ փոքր գնումներ կատարեք։
Անձնական հարաբերություններում հնարավոր են հաճելի անակնկալներ։ Կանայք այսօր կարող եք ձեզ թույլ տալ ավելին, ինչքան որ նաև պահանջվում է, ինչքան որ կարող եք։ Բայց ձեր սննդակարգին հետևեք։ Սպորտով զբաղվեք, ակտիվ եղեք, նաև պայքարեք ձեր թուլությունների դեմ։ Սիրային հարցերում շատ բարենպաստ օր է հանդիպումների և ռոմանտիկ ժամադրությունների նաև նոր ծանոթությունների համար։ Եթե երկար էիք սպասել ձեր սիրուն, ապա այսօր պետք է չմնաք տանը։ Գնացեք զբոսնելու սրճարան կամ կինոթատրոն։ Եթե արդեն ամուսնացած եք, ապա երեկոն անցկացրեք ձեր սիրելիի հետ։ Ոմանց ընտանիքում կամ սիրային հարաբերությունում ինչ-որ մի փոքր խոչընդոտ կա։ Բայց այդ խոչընդոտները կարծես թե վերանում են, և դա արդեն ձեզ երջանկություն կտա։ Եվ ասեք ձեր զգացմունքների մասին հակառակ սեռի ներկայացուցչին։ Այսօր նաև շատ լավ օր է վաղուց պլանավորած ինչ-որ գործարքների, ռիսկային ձեռնարկությունների համար։ Եթե ինչ-որ կարծիք ունեք, ապա դա աննկատ չի մնա ոչ մեկի կողմից։ Կլուծեք նաև բազմաթիվ բիզնես հարցեր և կարող եք ստորագրել ինչ-որ կարևոր փաստաթղթեր։ Աշխատանքում ոմանք կարող է ինչ-որ ձանձրություն կամ հիասթափություն կա ձեր աշխատանքի վայրից կամ աշխատանքից ընդհանուր առմամբ։ Այս մի քանի օրը կարող են այդպես երևալ ձեզ համար, ձանձրալի երևալ։ Ովքեր որ բիզնես ունեն, հնարավոր է եկամտի մի փոքր անկում ունենակ։ Ընտրեք ամենաանվտանգ առաջարկները, որի մասին որ դուք իրոք տեղյակ եք։ Եվ հենց այդտեղ նոր ձեր աշխատավարձի մասին խոսեք, այնպիսի աշխատավարձ ասեք, որ ձեզ այդքան է պետք։ Առողջության հետ կապված, ովքեր որ մի փոքր տարեց են, կարող են ծերության հետ կապված ինչ-որ անհանգստություններ ունեք, դե ծերացումը անխուսափելի է, բոլորս գիտենք, անհնար է այն կանգնեցնել։ Ուղղակի պահպանեք երջանկությունը ամեն հարցում և ձեր ինչ-որ լավ սովորություններ ունեք, դրանք միայն զարգացրեք և ձեր կյանքում այդպես ապրեք։ Հարգելի կարիչներ, խուսափեք այսօր երկար ճանապարհորդություններից, նաև հանրային սննդի վայրերից, այդ վայրերից կարող են թունավորումներ լինել։ Հոգ տարեք ձեր առողջության մասին, նաև նյարդային խանգարման մասին մտածեք։ Հնարավոր են անհիմն ծախսեր։ Եվ ինչ էլ որ որոշում կայացրեք, մի փոքր երկար մտածեք դրա շուրջ։ Շատեր այսօր շատ ժամանակ անցկացնեն իրենց կյանքը վայելելու, շփվելու և զվարճանալու համար։ Ցանկացած վեճ կարծես թե հեշտությամբ է անցնում։ Եվ նոր շունչ ասես կգա ձեզ մոտ, ոչ թե և ձեր ընտանիքում, և ձեր անձնական կյանքում։ Ոմանց տուն կարող են հեռավոր վայրերից ինչ-որ հյուրեր կան։ Տղամարդկանց համար կարող է շատ գայթակղություններ ունենաք, պետք չէ տրվել այդ գայթակղություններին։ Եթե ձեր կոլեկտիվում կան այնպիսի մարդիկ, որ տհաճ են ձեզ համար, խուսափեք իրենց հետ շփումներից։ Ֆինանսական վիճակը չի անհանգստացնի ձեզ։ Իսկ անձնական հարաբերություններում եղեք նախաձեռնողը։ Կանանց համար այսօր կարող եք լինել շատ ծույլ և ոչինչ չցանկանաք ձեռնարկել։ Կարող եք գնալ ճամփորդության, հանգստանալ, կարգի բերեք ինքներդ ձեզ, վաղուց եք երազել, որ գնաք արձակուրդ հանգստանաք։ Սիրային հարցերում, եթե դուք միայնակ եք, ապա այսօր ոչ մի ձև, մի նստեք տանը։ Հակառակ դեպքում արդեն ոչինչ չեք ակնկալի այս կյանքից։ Հանդիպեք ձեր սիրելիներին, ընտանիքին, նաև անդամներին, ընկերների հետ։ Ձեր ընկերներ, ձեր շրջապատում այսօր ինչ-որ մեկը ձեզ կարող է ներկայացնել, ծանոթացնել իր զուգընկերոջ հետ։ Ֆինանսական հարցերում բավականին կարող եք խորանալ ձեր բիզնեսի մեջ։ Ձեր ողջ փորձն ու հմտությունները կենտրոնացրեք ձեր նախագիծը մեկնարկելու վրա։ Շուտով կունենաք բազմաթիվ գործնական հանդիպումներ։ Ոմանք այսօր նոր աշխատանքի կարող են անցնել և հենց առաջին աշխատանքային օրն է։ Ոմանք կարող են ինչ-որ ստաժ են անցնում, որպեսզի սովորեք ինչ-որ մի բան։ Ոմանք այսօր կարող են ժառանգություն նաև ստանալ, և ձեր ֆինանսական վիճակը ավելի կբարելավի։ Ուշադրություն դարձեք նաև ձեր հիվանդություններին ու առողջությանը, կարող են մի փոքր աննշան հիվանդություններ սկսել ձեզ մոտ, դրա համար կանխարգելեք ամեն ինչ միանգամից։ Հարգելի աղեղնավորներ, բավականին հանգիստ օր եմ, ոչ մի խնդիրներ չկան։
Աշխատանքային գործերը շարունակվում են բնականոն հունով, ինչպես որ գնացել են։ Հնարավոր է պայմանագիր կնքեք փոխշահավետ պայմաններով։ Ցանկացած ֆինանսական գործարք նույնպես բավականին հաջող կանցնի։ Ընտանիքի հետ կարող եք դուրս գալ, մանգալ, պտտվել, մաքուրոթում լինել։ Ոմանց մոտ տանը կարծես թե մշտական անախորժություններ գոյություն ունեն, և այսօր կարող եք շահվել դրանով։ Բայց այսօր կկարգավորեք, կարծես թե այն։ Եվ ձեր բարենպաստ ժամը դա 11:30-ից մինչև 13:15 րոպեն է, իսկ բարենպաստ գույնը դա սպիտակն է։ Տղամարդկանց համար խուսափեք ամեն կերպ ներքաշվել տարբեր տեսակի կոնֆլիկտների մեջ։ Չեմ հիշում, երեկել եմ ձեզ ասել, որովհետև հնարավոր են ինչ-որ սկանդալներ լինեն ձեր շուրջը։ Դուք եղեք չեզոք դիրքում։ Հակառակ դեպքում ուրիշների սխալների համար դուք կարող եք պատասխան տալ և թանկ վճարել դրա համար։ Կանայք այսօր կլինեն շատ շփվող, բավականին շատ կշփվեք։ Եվ մի վիճեք, որովհետև կարող եք պնդել, որ դուք եք ճիշտը, և վստահ եք դրանում, որ դուք եք ճիշտը։ Եվ եթե կնյարդայնանաք, դուք ցույց մի տվեք դա։ Լավ ժամանակ է սիրո և ռոմանտիկ ծանոթությունների համար։ Եթե արդեն ունեք սիրելի, ապա ինչ-որ փոքրիկ նվերներ տվեք։ Անձնական կյանքում կարող եք ունենալ անսպասելի իրադարձություններ և կտրուկ փոփոխություններ։ Փորձեք ամեն ինչին ավելի հանգիստ վերաբերվել և նաև վերահսկել ձեր զգացմունքները։ Որոշ խնդիրներ իրենք իրենց կվերանան։ Եվ այսօր ոչ մի կերպ հույսներդ մի դրեք ձեր զուգընկերոջ խոստումների վրա, նա ձեզ ոչինչ չի խոստացել։ Ֆինանսական ոլորտում կարծես թե ինչ-որ երկիմաստ օր է, ոմանց մոտ բնակարանային խնդիրներ կարող են լինել։ Հնարավոր է, որ ստիպված լինեք դուրս գալ կամ հրաժարվել նաև ձեր ժառանգությունից։ Ոմանք էլ կարող են վերանորոգում սկսել, նաև այլ տուն փնտրել, միգուցե և այլ քաղաքում։ Եթե հիպոտեքով եք ուզում վերցնել կամ բանկից ինչ-որ գումար եք ուզում վերցնել կամ ապահովագրական վճարումներ կան, որ պետք է անեք, ապա համաձայնության կգաք բանկի հետ։ Նաև աշխատանքի վայրում կարող են ինչ-որ բարդ իրավիճակներ ստեղծվել, այդքան էլ լավ չէ։ Լավ կլինի արձանագրեք այդ պահերը, ինչ որ պետք է լինի, որ նույն պահերը հետո արդեն չկրկնվեն կամ խնդիրը չկրկնվի։ Ոմանք այսօր գումար կստանան, որին որ չէիք էլ սպասում։ Դա կարող է լինել նաև ժառանգություն, որը որ վաղուց արդեն իսկ պայմանավորված, ավարտված էր։ Ոմանք նաև կարող է վիճակախաղով շահեն։ Եթե ձեր առողջական խնդիրները այսօր ձեզ կխանգարեն ձեր կյանքի ընթացքին, ապա անպայման դիմեք բժշկի կամ կանխայեք դրանք, որպեսզի չավելանա և չսրվի։ Հարգելի այցելուներ, այսօր բավականին շատ սուր ինտուիցիա կունենաք և ոչ ստանդարտ լուծումներ կանեք, հա, կգտնեք այն հարցերը, որտեղ որ ինչ-որ խնդիրներ կարող են առաջանալ։ Դժվարություններ կարող են առաջանալ աշխատանքային և անձնական նախագծերում, որոնք որ հնարավոր չէ միայնակ լուծել։ Փորձեք հանգստություն պահպանել և չնյարդայնանալ։ Առհասարակ լուսին դիրքը ասում է ձեզ, որ դուք պետք է հանգիստ լինեք, հանգիստ հոգեվիճակում, և ինչ էլ որ լինի, պետք է հանգստանաք։ Ոմանք բավական երկար ժամանակ է ունեն արդեն նոր պաշտոններ և կարող են գովասանքներ նաև հնչել։ Օրվա ձեր հաջողակ ժամերը դա 14-ից մինչև 16:00 է, իսկ դեղինը հաջողակ գույնն է։ Տղամարդկանց համար ամեն ինչ կհաջողվի առանց մեծ ջանքերի։ Փորձեք առավելագույնը անել, ցուցաբերել նաև, ինչպես աշխատանքային իրավիճակներում, այնպես էլ անձնական հարաբերություններում։ Եթե հաստատակամ գործեք, ավելի հաջողակ կլինեք։ Ֆինանսական վիճակը նորմալ է, չի անհանգստացնի։ Կարող եք մեծ գնումներ կատարել, նաև լուրջ մեծ ծանր նվերներ գնել ձեր մտերիմների համար։ Կանանց համար մի փոքր բարդ է, կարող է չընթանալ այնպես, ինչպես որ պլանավորել էի, կարող եք դժգոհություններ անել, նաև հիասթափություններ։ Ժամանակի չուտ խուճապի մի մատնվեք։ Այսօր նախապատվությունը տվեք միայն ամենակարևոր գործերին և ձեր մտերիմ մարդկանց։ Եվ պետք է հասկանաք, իրենք նույն կերպ ձեզ հետադարձ պատասխանում են նույն բարիությամբ և հոգատարությամբ, թե ոչ։ Դուք եղեք լավատես և ուրախ տրամադրությամբ այսօր։ Սիրային հարցերում կայունություն է, ամեն ինչ նորմալ է, որը որ ապագայի նկատմամբ արդեն ոնց որ վստահ եք լինում։ Անձնական հարաբերություններում կարծես թե խնդիրներ բացարձակ չկան։
Պետք է ենթարկվեք ձեր սիրելին, որպեսզի չփչացնեք ձեր տրամադրությունը։ Փորձեք համակերպել այն փաստի հետ, ինչու որ կամ, որ ինչպես ասեն, այնպես էլ անեք։ Ֆինանսական հարցերում այսօր մեծ հավանականություն կա, որ կստանաք կեղծ տեղեկություն, որը կարող է ազդել ձեր մասնագիտական ոլորտում ձեր որոշման վրա։ Վստահեք միայն ինքներս ձեզ և ոչ մի խոստման մի վստահեք։ Ամենայն դեպս, ինչքան էլ որ ֆինանսական վիճակը նորմալ է, բայց դա տղամարդկանց մոտ էր։ Ամենայն դեպս, եթե դժվարություններ կլինեն, վերահսկեք ձեր բյուջեն, աշխատեք պարտքով գումար չվերցնել։ Եվ եթե ընդհանուր բոլորի համար ասա արդեն, եթե խոշոր գնումներ ունեք, ապա կարող տեղափոխել մեկ այլ օր։ Աշխատանքի հետ կապված որոշ նախագծեր կարող են դադարեցվել կամ դադարեցվել էին վերջերը, դա ձեզ անհանգստացնում է շատ։ Լավ մտածեք և լավ տրամաբանորեն մտածեք։ Ոմանք կարող են ժառանգություններ ստանալ, ոմանք են նաև գույքի տեսքով կարող են ժառանգություն ստանալ։ Ես շատ լավ օր է, որպեսի եթե պարտքեր ունեք, վերջապես մարեք, վերջացնեք դրանք և հանգիստ շունչ քաշեք։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, ուղղակի դուք ինքներդ կարող եք հասկանալ, որ ինչ-որ հիվանդ եք, բայց դա ուղղակի հոգնածությունն է, մաշվում եք, այսինքն շատ եք էլի աշխատում։ Մի քիչ փոխեք ձեր ապրելակերպը և զբաղվեք ձեր սիրելի գործով։ Հարգելի ջրհոսներ, ուշադրություն դարձեք ձեր առողջությանը, կարող եք մրսածություն ունենալ, նաև փոքր վնասվածքների վտանգ կա ձեզ համար, որտով կարծես թե ուժը կորցնում եք ձեր, չնայած դրան դուք միևնույն է գրավիչ տեսք ունենաք։ Օրվա ձեր բարենպաստ ժամը դա 17-ից մինչև 20:00 է, իսկ գույնը նարնջագույնը։ տղամարդկանց համար պետք է լինեք բարի և ներողամիտ այլ մարդկանց հանդեպ։ Կարող եք այցելել ինչ-որ կինոթատրոն, ցուցահանդես, արվեստի, այդպես նաև դուք կարող եք վերականգնել ձեր էներգիան, ժամանակ հատկացրեք տան աննշան փոքր վերանորոգմանը և լուծել անշարժ գույքի հետ կապված հարցերում, փոխանակման կամ գնման վաճառքի հետ կապված։ Կանանց համար օրը բարենպաստ է նոր գիտելիքներ ձեռք բերելու համար։ Կարող եք ձեզ երիտասարդացնող ինչ-որ բուժման կամ մերսման կուրսերի անցնել, աշխատեք խուսափել բամբասանքներից և կոնֆլիկտներից, դուք ինքներդ մի սրեք վիճակը և ձեր մեջ այդպես ներդրեք, հա, ոնց որ կանոնավոր զբաղվեք սպորտով։ Սիրային հարցերում ձեր հարաբերությունները բարելավում են, այստեղ ոչ մի խնդիրներ չկան, արդեն դուք երկուսով երջանիկ եք։ Ժամանակն է նաև հետաքրքիր ծանոթությունների, ռոմանտիկ հանդիպումների, որոնք որ դեռ երկար կհիշեք։ Ամուսնական զույգերի մոտ ամեն ինչ խաղաղ է, ամեն ինչ նորմալ է։ Ֆինանսական և աշխատանքային հարցերը մի վախեցեք փոփոխություններից։ Ոմանց մոտ հնարավոր է կարիերայի աճ, նաև աշխատավարձի բարձրացում։ Ֆինանսական վիճակը կայուն է, եթե իհարկե աշխատեք թիմով։ Նաև հետաձգեք ավելորդ ծախսերը։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, կարծես թե սովորական չեզոք օր է այսօր, չեմ կարծում որ աշխատանքի կընթունեն, բայց կարող եք մասնակցել հարցազրույցների։ Եթե ֆինանսապես խնդիրներ կային, ապա ձեր հարազատը ձեզ կարող է օգնել։ Ոմանք ֆինանսական նաև անսպասելի եկամուտ կարող եք ունենալ, ինչ-որ ժառանգություն, պետական դրամաշնոր։ Առողջության հետ կապված, եթե մազաթափության հետ կապված խնդիրներ կային, այսօր կարող են այն թուլանալ, ուրիշ խնդիրներ չկան։ Հարգելի ձկներ, մի փոքր այսօր կարող եք անհանգստանալ ձեր ապագայի հետ կապված հարցերում, ոնց որ արդեն հույս չեք դնում ձեր բախտի նաև հաղթանակների վրա։ Պետք է որոշակի ջանքեր գործադրեք ձեր ֆինանսական և սոցիալական վիճակում կայունություն պահպանելու համար։ Մոտ ապագայում կունենաք նոր մտքեր, նոր գաղափարներ, որոնց իրականացումը ձեզ բավարարվածություն կբերի։ Նաև այդքան էլ պետք չէ ակտիվ լինել հակառակ սեռի հետ հարաբերություններում։ Կան մարդիկ, ովքեր որ նույն շահերը չունեք, զգուշեղեք, որպես այդ մարդկանց հետ չառերեսվեք։ Նրանք կարող են անընդհատ ձեզ այդ բացասական հայացքը նետեն, այդ ինչ-որ բառեր ասեն նաև, գործողություններ անեն։ Լուսնի այս դիրքից կարող եք մի փոքր անհանգստանալ և վախ զգալ։
Ձեր այսօրվա երջանիկ գույնը, բարենպաստ գույնը, դա կապույտն է, իսկ ժամը 14:30-ից մինչև 15:30։ Տղամարդկանց համար ձեր ուշադրությունը ուղեք հրատապ խնդիրների վրա, որոնք դուք պետք է լուծեք այսօր։ Եվ զգույշ եղեք այն մարդկանցից, ում առանձնապես չեք վստահում։ Մի պլանավորեք ընդհանուր գործեր, շատ մի խոսեք իրենց հետ այդ հարցերով։ Հետևեք նաև ձեր մտքերին, խոսքին և կարևոր որոշումներ այսօր մի կայացրեք։ Կանանց համար ձեր առողջական վիճակը այսօր լավ է, չեք բողոքի։ Բայց կարող դուք փչացնեք ձեր տրամադրությունը մշտական փոփոխություններից։ Ոնց որ հանգստություն և ուրախությունից մինչև գալիս անհանգստություն և տխրություն։ Օրն անցկացրեք ավելի հանգիստ տեմպով։ Մի ձեզ ծանրաբեռնեք, թե հոգսերով, թե նաև զվարճություններով։ Ուշադրություն դարձրեք նաև ձեր սիրելիներին։ Նրանք ձեր աջակցության կարիքն ունեն։ Նաև եթե ձեզ էլ է հարկավոր, իրենցից կարող եք ստանալ։ Սիրային հարցերում կարծես թե ոմանք ավելի շատ մասնագիտական ոլորտին են ձգտում և անձնական կյանքը մնում է երկրորդ պլանում։ Ձեզ կարծես ոչ ժամանակ է մնում, ոչ էլ էներգիա զուգընկերոջ հետ հարաբերությունների համար։ Բայց շատ երկար մի կողմ թողեք, հա, ձեր անձնական և ընտանեկան հարաբերությունները, դրանք կարող են հետո վատանալ։ Ոմանք նաև մտածում են իրենց հարաբերությունները հաջորդ էտապ անցնելու համար։ Ֆինանսական և աշխատանքային առումով կարծես թե պետք է աշխատեք էքստրեմալ պայմաններում, բայց ձեր ճանասիրությունը կպարգևատրվի։ Կստանաք ֆինանսական փոխհատուցում։ Ավելի լավ է հետաձգեք կարևոր փաստաթղթերի ստորագրումը և ավելի ուշադիր հետևեք ձեր գործողությունների։ Ձեզ մոտ կարծես թե անընդհատ կրկնվում են ընդհատումներ են, այսինքն անընդհատ կրկնվում են այդ ընդհատումները, դրա համար կարող են խոչընդոտ հանդիսանալ ձեր նպատակներին հասնելու համար։ Ոմանք նաև կարող են ստանալ ժառանգություն անշարժ գույքի տեսքով, նաև զարդերի տեսքով։ Առողջության հետ կապված ովքեր որ ունեցել են գլխացավեր, նաև ջերմություն, ապա այսօր ավելի ձեզ լավ կզգաք։ Եթե սիրում եք ինքնաբուժմամբ զբաղվել, ապա համենայն դեպս այսօր խոսեք բժշկի հետ։ Քանի որ կարող եք դուք ինքներդ հանգեցնել ավելորդ խնդիրների այդ ձեր ինքնաբուժմամբ։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ